Atunci data și călărățiune ies. Ai în călărățiune. Vori hoșcheriți hântața cu ce-i lăsvă. Atunci data și ca în călărățiune. Vori numane ceoștara hosi beraniți tapfați sin barakuitin. Dima կավորված ու դատարկ մարդու գեղց առաջանքի։ Արջևից լուսե ժպիտ շախտվող, բայց հետևից սմտության անեցք լոր բարբաչողի։ Լրության ձայնը պիտի զիլ լինի։ Իմաստը խորունգ։ Որ քարե սրտերն անգամ հառաչեն այդ լռությունից, որ գոռոսն անգամ գլուխ խոնարի այդ լռության դեմ, լռության ձայնը պիտ լսեն անգամ խելացած մարդիկ։ Ատում եմ դատաշկ լռությունը այն, որ հաճախ ենք մենք հանդիպում կյանքի մեր ճանապարհին։ Եվ ատում եմ ես դատաշկ լռության այն ճիչը խորին, որ խենթացած հոգու ճիչն է միշտ լսվում։ Ատում եմ դատաշկ լռությունը միշտ։